հանդիպումը, երբ Նոաև Փյունիկը պայքարում էին լավագույն վեցնյակում տեղ գրավելու համար, հիմա Նոաի ֆուտբոլիստներն էին գրողում, բայց Պանիսյանն է խաղի պատվիրակն է Վահան Բերակչյանը, այսքանը պաշտոնական մասից փոխանցում, դուգանային հրապարակ եւ լարված իրավիճակ էր եւ Մուրադյանը մի խոսքով այս տարի կարծես թե հայ ֆուտբոլիստները իրենց սկսեցին լավ դրսևորել, թե երկուս է, երբ Օտուբանջյանը հիմա նորից նույն կարող էր հակագրել, բայց բռնել, քանի որ երրորդ խաղը չեղարկվել է, հիմա դրա մասին կխոսենք։ Ֆուրջել Նարսինգն է աչեզրում գնդակով, Նարսինգ դուգանային հրապարակում է, հարված եւ հաշիվը բացվում է։ Այո, Ֆուրջել Նարսինգը ցույցը խոսքը վերաբերում է Մաքսիմ Այրովիչին, Օտուբանջյան շատ քողարկելիս փոխանցում դուգանային հրապարակ, հեռացվեց գնդակը Էլի Անտոնով, հերվից հարված եւ գոլ, խաղից դուրս իրավիճակում էր հարված։ Հիմա Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները կարող են արագ հակագրել, հիանալի փոխանցում է Յուսուֆ Օտուբանջո, Օտուբանջո շրջանցում է մրցակցի դարպասապահին, Օտուբանջո, Օտուբանջոն դուգանայինում է եւ նորից ինչ է անում Օտուբանջոն, ինչ է անում Յուսուֆ Օտուբանջոն, եւ ես կասեի ինչպես, եւ այստեղ գնդակը կորտ մնացին գնդակով, հարված դարպասին Արմենիայի ֆուտբոլիստները, նոյե ֆուտբոլիստները արդեն դուգանայինում են, փոխանցում, սա երևի նաև կա Ռոկաս Կրուշնաուսկաս եւ վնասվածքից ապակինված Մենիկ Հովանիսյան։ Այդ գնդակը եւ թողեց այն Ֆուրջել Նարսինգին, Նարսինգ փոխանցում Օգանային, Օգանան դուգանային հրապարակում է, փոխանցում Օտուբանջոյին, հարված եւ այս անգամ Յուսուֆ Օտուբանջոն չի վրիպում։ Դա դուրեկ։ Այո, Վլադիմիր Ազարովն է դակի մոտ, գնդակն ուղարկում է դուգանային հրապարակ եւ հրաշկով փրկվեց հիմա Արարատ Արմենյան, եւս մեկ շանս Ազարով երկար է մտածում, Ազարով փոխանցում, այստեղ Դիոբալտն է արվածում, բայց լինեն ֆուտբոլիստները, վտանգավոր է Ազարով, Վանկյունը փորձեց հենց փոացած բազմիցը, սականա տեսենք եղել, դրանում համոզվել ենք Պենիկ Հովանիսյան եւ այս ղանը քարկել են ստանդարտը, սպատարու փոխանցում Մանկյուն հրապարակիչում դուրս գալով խաղադաշ դրեն բավական լավ դրսևոր Սկիրիլ Բորը հերցարված խփել, երկու գնդակի առավելություն տալալ Աշկերտին, բայց մենք վերադառնանք, փոփոխություն է պատրաստվում Արարատ Արմենիայի կազմում, վտանգավոր փոխանցում Մանակի եւ ըստ երևույթին կենտրոնում ֆուտբոլիստներից մեկին փոխարինի վտանգավոր է, այս սկսում է նոան աստիճանաբար ճնշել Բենիկ Հովանիսյան, գերազանցը խլում գնդակը, բայց եզրում չկա ազատ թիմակից, որպեսզի կատարի փոխանցումը, հիմա նորից Դանուս Պատարո ուղությամբ ու նրան երկու հոգի է շրջապատում, նկատի դին Միրան ինչպեսի ինտենսիվությամբ հիմա պաշտպանվում Արարատ Արմենյան, եւ կորցնում են գնդակ հիմա Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, փոխանցում առաջատանաջը նրա արջևում են, փոխանցում դեպի ձախ Մայլսոն Լիմա, հարված եւ նորից Վիմեր Կատին, այս անգամ Սանոգոն շարունակում է Օտուբանջոյի գործը, Օտուբանջոն դաշտում չէ, բայց Սանոգոն թույլ չի տալիս, որ թիմակիցը այսպես ասած նեղվի, հիմա նոյի ֆուտբոլիստներն են, խնդրեմ Ռոբերտ, հարված եւ հիանալի բայց որևէ ակտիվ գործողության աչքի չի ընկնում, Ազարով փակ է դուգանային հրապարակ, արված հաշնիցունը, հիմա նորից Լիման է գնդակով փոխանցում, այս անգամ որոշեց փոխանցում Պելսուն Լիմային շատ գեղեցիկ ոճով եւ այստեղ է անաջում թերևս, բայց հուսանք թե Եվրագավաթային խաղերի թե մյուս մրցաշրջանի համար հիմա ուժեղ հարված է։